ներկայացնեք ինչ կոնֆլիկտ է փելոսիի հետ մանրամասները ընդգրկել։ Մենք մի քանի ուղությամբ բարձրացրեցինք այն խնդիրները, որ կան եւ գոյություն ունեն։ Առաջինը բնականաբար խոսեցինք Ադրբեջանի ագրեսիայի մասին։ Շատ հստակ փոխանցեցինք մեր դիրքորոշումը, որ Ադրբեջանը, որը շարունակում է պատերազմը, մեզ համար անընդունելի է ամերիկյան պետության աջակցությունը Ադրբեջանին։ Խոսքը ոչ միայն ծավալները մասին է, այլ նաև այդ ռազմաքաղական աջակցությունը, դրանից Ադրբեջանը դառնում է ավելի սանձարձակ, ավելի լկտի եւ շարունակում է ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ։ Խոսեցինք ինար 7 բանաձևի մասին եւ առասարակ հաջորդ տարի օգնությունները եւ օժանդակությունները դադարեցնելու անհրաժեշտության մասին։ Խոսեցինք ռազմագերիների կոնկրետ փաստերով ինչ է կատարվում Հայաստանի ներքին ժողովրդավարության, Արցախի կարգավիճակի, այն բոլոր խնդիրները, այսպես ձևակերպեմ, ինչ մշտապես հրապարակային բարձրաձայնել են, խոսեցինք նաև այս փակ հանդիպման ընթացքում։ Իսկ ինչ արձագանք ստացաք 97-րդ բանաձևի վերաբերյալ Ասացին, որ քննարկելու են, ասացին, որ միայն հայտարարություններով չեն բավարարվելու, վերադարձից հետո առնվազն կոնգրեսում քննարկվելու են եւ բարձրաձայնվելու են այս խնդիրները։